հանրապետության նախագահ հանդես կգա ելույթով եւ իհարկե ասելիսով։ Նախ ուզում եմ ողջունել բոլորիդ։ Եղյակեք, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կոչի հիման վրա օկտեմբերի 9-ին Մոսկվայում Հայաստանի եւ Ադրբեջանի ատակին գործերի նախարարների եւ իհարկե Ռուսաստանի արտգործնախարարի միջնորդությամբ մարդասիրական նպատակներով զովասենի եւ ռազմագերիների փոխանակման համար հրադադար հաստատելու համաձայնության են եկել, որով հաստատել են իրենց հանձնառությունը 20 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով կրակի դադարեցմանը ռազմագերիների եւ պահող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար, ինչպես նաեւ այդ բոլորը պետք է իրականացվի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցությամբ եւ վերջինիս չափանիշների համաձայն։ Նախ շնորհակալություն ենք հայտնում Ռուսաստանի Դաշնության իշխանություններին եւ նախագահ Վլադիմիր Պուտինին այդ առաքելությունը ստանձնելու կապակցությամբ։ Այս համատեքստում նաեւ կարևոր եմ համարում Միսկի խմբի համանախագահությունը, համանախագահության առումով, որ մնում է եւ միակ միջազգային օրին ճանաչված ձևաչափն է բանակցությունների եւ խաղաղորդության համար։ Եվ նաեւ ողջունելով առիթից ուզում շնորհակալություն հայտնենք բոլոր այն միջազգային կառույցներին, երկրներին, որոնք ևս տարբեր ձևաչափերով, տարբեր շրջաններում խաղաղության ու կայունության ապահովելու առումով քայլերով ձեռնարկել։ Եվ ուզում եմ նաև ձեզ շնորհակալություն հայտնել լրատվությանը, անկախ լրատվությանը, որի արդյունքում այսօր քաղաքակիրթ աշխարհը տեղյակ է Արցախում տեղի ունեցող իրադարձությունների մասին, Արցախի ժողովրդի նկատմամբ վարվող մարդասիրության կանոնների դուրս եւ այն կարելի անվանել նաեւ ցեղասպանություն մի ժողովրդի նկատմամբ, որը ազատ ապրելու, իր երկրում ազատ ապրելու իրավունքի պայքարը սկսել 88 թվականին, իսկ դրա միացել է ոչ դա իրականացնում է ոչ միայն Ադրբեջանը, դրան սատարում է Թուրքիան եւ միջազգային տերորիզմը։ Եվ մենք այս առումով ակնկալում ենք քաղաքակիրթ աշխարհի աջակցությունը ոչ միայն լուսաբանելով, ոչ միայն կոչերով, հայտարարություններով, այլ նաև առարկայական։ Միջազգային տերորիզմը ներեթափանցում տարածաշրջան արցախյան ազատագրական պայքարի դեմ Ադրբեջանին ստանձնած քաղաքականության հողի տակ, անվան տակ։ Խաստերը շատ-շատ են և դա ռուսական, Մինսկի խմբի, ամերիկյան, ֆրանսիական տարբեր ձևաչափերով իշխանությունների կամ կառույցների կողմից հաստատվել է եւ լուսաբանվել է։ Եվ անթաքույց չեն դա անում։ Տարբեր երկրների, ընդհանուր Աֆղանստանի կամ Պակիստանի իշխանությանը սատարող թերթերում գրվում է, որ պատրաստում են այցելել Արցախ, եւ մենք էլ ունենք տարբեր նույնիսկ եմ ասում ապացույցներ, որ այդ հանցախմբերը գտնում են Արցախում կամ պատրաստում են գալ Արցախ։ Ինչ է օգտագործում, ինչ է նշում ցեղասպանություն, ինչ է օգտագործում Ադրբեջանը Արցախի խաղաղ բնակության դեմ։ Սմերջ, պոլոնես, դասիրգա արդերային համակարգեր, անոթաչու հարվածային սարքեր խաղաղ բնակության դեմ։ Ենթակառուցվածքների կամ զինվորական օբյեկտների անվան տակ Ստեփանակերտում չկա մի հատված, որտեղ այդ հրթիռային արգեր չի պայթել ինքն էլ ոչ մի անգամ, մի քանի անգամ։ Ընդհոփ Շուշիի եկեղեցին, որը որևէ բարոյականության դիրույթի մեջ չի մտնում, որի շրջապատում որևէ զինվորական կամ ենթակառուցվածքային օբյեկտ չկա, բայց ոչ թե մեկ, այլ անգամներով հրթրակոծվել է։ Այսինքն ոտնարվում է համամարտկային արժեքները Արցախում, ընդանում է խաղաղ բնակության բնաջնջման գործընթաց, և այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն
համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված պահանջների հետ, դա չի լինելու, ուզում եմ հայտարել, դա չի լինելու։ Արցախ իրականացնում է իր ինքնապաշտպանության իրավունքը, եւ մենք մեր ինքնապաշտպանության իրավունքի շրջանակներում նաեւ Հայաստանի Հանրապետության հայության միջամասնակցությամբ համիջական այն իրականացնելու է։ Արցախը չի լինելու Ադրբեջանի մաս։ Արցախի ժողովրդի սեփական հողում ապրելու իրավունքը դա միջազգայնորեն հաստատված է, ճանաչված է եւ այստեղ չեմ ուզում երկարացնել, բայց ավելով առիթից ես նշեցի Սփյուռքի եւ Հայաստանի, ուզում եմ հատուկ այս ձևաչափով այս հարթակում շնորհակալություն հայտնել սիրելի այնակիցներ։ Իհարկե հպարտության շատ օրեր եմ ապրել այս ընթացքում, առաջնագծում տեսնելով մեր զինվորների հերոսությունը, բայց ոչ պակաս ապրում եմ նման դրական ապրումներ եմ ունեցել, լսելով ամենուրեք ձեր պահվածքը Հայաստանի Հանրապետությունում, ձեր վերաբերմունքը Արցախից տեղափոխված մեր հայրենակիցների նկատմամբ, դրամահավաքը, որը շարունակում է ամեն օր միջինը 10 միլիոն դոլարի շրջանակներում, եւ պայքարը, որը սկսված է ամենուրեք բոլոր երկրներում համարյա իշխանությունների, տվյալ երկրներին կոչ անելով աջակցել Արցախի ժողովրդին հարգել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ես հատուկ այստեղից չեմ կարող շնորհակալություն չհայտնել Հայաստանի Հանրապետության իշխանությունների, որոնք ոչ թե այս փուլում արդեն մենք ներդաշնակ իրականացնում ենք, այլ միասին ենք իրականացնում ամբողջ գործընթացը, կառավարման, մարտական եւ այլն։ Հատուկ ուզում եմ կարևորել վարչապետի դերակատարությունը, որ կապի մեջ ենք ոչ թե 1-2 անգամ, այլ եթե կապը լինում ժամը 1 առնվազն, Հայաստանի իշխանությունները տեղեկացված են ամբողջ պրոցեսի առումով, սկսած առաջնագծի եւ ներքաղաքական ժողովրդի, ավելի ճիշտ առօրյայի մասով, ժողովրդի պրոբլեմների առումով, եւ չկա մի խնդիր, որ վարկյանների ընթացքում լուծում չստանա։ Եվ այս համախմբվածությունը, որը կա, պետք է շարունակել, եւ դա է լինելու մեր հաղթանակի գրավականը, ժողովուրդ։ Իհարկե դեռ վերջնական չեմ ուզում ասել Ադրբեջանի պահվածքը, այսինքն ոչ թե Ադրբեջանի իշխանությունները, այլ արդեն ձևավորված կոալիցիայի, ԱԱԲ-կիշների, Թուրքիայի եւ Ադրբեջանի, ինչպիսին է լինելու, ինչքանով են հարգելու Ռուսաստանի միջնորդությունը, ինչքանով են հարգելու միջազգային կառույցների կոչը, հայտարությունները, խորհուրդները եւ գնալ կրակի դադարեցման, առաջին հերթին հումանիտար այդ խնդիրների լուծման եւ հետո արդեն բանակցությունների։ Եթե դա չլինի, դա ևս ապացույց է հերթական, որ այս տարածաշրջանում ոչ թե Ղարաբաղ ադրբեջանական պայքար է, ոչ թե Արցախի ժողովրդի եւ ինչ որտեղ նաեւ Ադրբեջանի ժողովրդի ապագայի խնդիրն է, այլ թաքնված է շատ ավելի ծանր մարդկության վտանգ սպառնող խնդիրներ կամ ծրագրեր։ Իսկ եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում մենք չզգանք Ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դիմելու եմ առաջին հերթին Հայաստանի իշխանություններին, ճանաչելու Արցախի անկախությունը, միջազգային կառույցներին եւ աշխարի բոլոր երկրներին։ Իհարկե այստեղ մենք կտեսնենք այն երկրների ցանկը, որոնք հարգում են մարդու իրավունքները, որոնք հարգում են միջազգային իրավունքները, ազգերի ինքնորոշման կամ ընդհանուր առմամբ, եւ աշխարհը կտեսնի այն երկրների ցանկը, որոնք աջակցում են տերորիզմին,
այն պետությունները, որոնք աջակցում են Ադրբեջանին, աջակցում են միջազգային տերորիզմին։ Եվ պետք է նրանց ցուցակագրել, եւ այդ երկրների ժողովուրդներն էլ պետք է գիտակցեն իրենց իշխանությունների բարդագիծը, եւ այդ բոլոր իշխանությունները պետք է պատասխան տան մարդկության, իսկ ամենակարևորը Աստծո առաջ։ Իսկ այն, որ բոլորը Աստծո առաջ պատասխան են տալու, դա բոլորս գիտակցում են։ Բայց ամենակարևոր ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, խոնարհվել այն իմ հայրենակիցների առաջ, որոնք չեն լսում այս մամուլասինիսը, որոնք գտնում են առաջնագծում, որոնք ամեն վայրկյան հերոսություններ են անում։ Հարյուրավոր, հազարավոր հերոսական դրվատների մասին մենք հնարավորություն ենք ունենալու հետագայում ներկայացնելու, բայց ուզում եմ ասել, ես սպարտ եմ, որ ձեզ նման հայրենակիցներ ունեմ, սիրելի զինվորներ, սիրելի մարտական ընկերներ, հոնարվում եմ, ինչպես ասում են, ձեր բոլորի ցավը տանեմ։ Ես ավարտեմ իմ այս փոքր խոսքը և փոխանցենք արդեն ավելի պատասխանատու հարցերին։